Մայրաքաղաքի սանիտարական ճգնաժամի Շեմին է, սա մաքրում համայնքային ընկերությունն անում է հնարավորը Ստեփանակերտի մաքուր քաղաքի համբավը պահպանելու համար, բայց վառելիքի պաշարների գրեթե բացակայությունը լրջագույն խնդիրներ է առաջացնում ոլորտում, հաճախ անհաղթահարելի։ Աղբահանման բնականոն գործընթաց Ստեփանակերտում արդեն խաթարված է։ Նախկինում եթե աղբահանումն իրականացվում էր ամեն օր, ապա այս օրերին աշխատում են երբ դիզվառելիքի հատկացում Սան Մաքրում ընկերությանը։ Մայրաքաղաքի գրեթե բոլոր թաղամասերում աղբահարկղները լիքն են։ Գարշաուտից բացի դրանք սպառում են նաև տարբեր հիվանդությունների տարածման օջախ դառնալ։ Ահա զանգում են համաճարակաբանության և հիգիենայի կենտրոնից։ Վերջին շրջանում բնակչության մոտ նկատվել է լեշմանիոզով վարակվածների թվի աճ։ Վարակը տրանք մլակների միջոցով է լինում, իսկ մլակներն էլ արս տրանք հիմնականում աղբակույտերում են զարգանում։ Հենց ամենաառաջին կարևոր հանգամանքը կայանում է նրանում, որ պետք է սանիտարահիգենիկ կանոնները պահպանենք, այսինքն աղբը ժամանակին տարհանվի։ Հիվանդությունը ինքը շատ ծայրահեղ ծանր հիվանդություն է, ցավոք սրտի մեզ մոտ արդեն նկատվում է աճ։ Լեշմանիոզով վարակվում են հիմնականում դեռահասները։ Հիվանդության դեմ պայքարի ամենաարդյունավետ միջոցն աղբից ազատվելն է։ Բժիշկ մակաբուծաբանները խորհուրդ են տալիս նաև տան պատուհանները ծածկել ցանցով, իսկ բնության գրկում երեխաներին հագցնել երկարաթև հագուստ։ Հիվանդությունը ուրեմն ունի գաղտնի շրջան, դրանց գաղտնի շրջանը շատ երկար, 6-ից 8 ամիս հիմնականում տարի։ Հնարավոր է այդքան գաղտնի շրջան ունենան, հետո արդեն ինքը սկսում է իր ախտանիշները նկատվում արդեն հիվանդի մոտ։ Առաջինը դա թուլությունն է, ախորժակի բացակայություն ու ջերմության բարձրացում, ընդհուպ մինչև 39-40 աստիճան։ Նկատվում է նաև հոդացավեր ու կարող է լինի ասեն գրիպի թույլ ախտանշաններ։ Վերնշած ախտանիշների դեպքում մասնագետները խորհուրդ են տալիս անհապաղ դիմել բժշկի։